մoverlinez de sireli barekamner aysjum k nerkattsnem kenthanakerpi nshanneri kanxatesumnere hunisi 11-i orva 2-rd kesits sksvats arten jam 17-nants 20-i sksvats hunisi 12-in yev 13-i hamar այս օրերին սիրելի բարեկամներ հունիսի 11-ի Երևանի ժամանակով 17:20-ից սկսած եւ մինչեւ հունիսի 13-ը արդեն ուշ երեկոյան Ալուսինը դերազանցապես գտնվելու է խոյ աստղակերպում, որը խիստ բարենպաստ է օթային եւ հատկապես հարեգային նշանների համար։ Բացառությամբ, իհարկե, դշերքների։ Այժմ ավելի մանրամասն։ Սիրելի խոյեր, լուսինը ձեր աստղակերպումը եւ հունիսի 11-ին, նորվա 2-ին, 12-ին եւ 13-ին նվիրեք ինքներդ ձեզ ակտիվ զբաղվեք ձեր արտակին գեղեցկությամբ, բոլոր անձնական եւ գործնական խնդիրների կարգավորում amplification ծեր օրերն են ծեր օրերն են սիրելի ցուլեր ձեզ համար մի փոքր ամբարենը բաստ են լինելու այս օրերը Եվ դուք հնարավոր է զգաք միայնակություն, այսպես կտրվածություն միջավայրից եւ ընդհանց իրադարձություններից, հնարավորը ինչ որ կարևոր գախնիկ բացայտվի ձեզ համար անցյալից։ Սիրելի երկորյակներ, ձեզ համար հունիսի 11-ը, 12-ը եւ 13-ը անկերական ջեր միջավայրում անցկացնելու լավ ժամանակ է լինելու եւ ընկերները ձեզ հնարավոր է շատ կարեւոր եւ գործնական խորհուրդներ տան ձեր երազանքներն ու նպատակները արագ իրականացնելու համար։ Սիրելի խեցգետիններ, ձեզ համար հունիսի 11-ը, 12-ը եւ 13-ը խիստ գործնական օրեր են լինելու՝ կկատարվի ձեր կարեւոր նպատակներից մեկը, որը դուք դրել եք եւ նպատակասլաց գնում եք այդ նպատակը իրագործմանը գործմանը։ Այս օրերին շատ բաց հավանականությունը որ կկատարվի նաև հնարավոր ինչ որ գործնական եւ անձնական առաջարկություն ստանաք։ Սիրելի առյուծներ, ձեզ համար խիստ բարենպաստ են այս օրերը, հատկապես 12, -12, 12 եւ 13 հունիսի այդ ժամանակ դուք զբաղվելու եք արտասամանյան այդ ինչ որ ճամփրուկային դրամատրություն եք ունենալու, հնարավոր է megnek հանդստի կամ գործող ման։ Սիրելի քույսեր, այս համար հունիսի 11-ը, 12-ը եւ 13-ը անբարենպաստ օրենտով քույսը հողերն նշան եմ, և է եւ էքստրեմալ իրավիճակներ կարող, լինեն, կարող են լինել, ինչ որ անսպասելի իրադարձություններ կարող են լինել, այնպես որ պետք է զգուշ լինել այդ օրերին, ինչ որ ֆինանսական հարցերի կարգավորման փակ զբաղվելու, բայց ցանկալի չէ վարկեր եւ ապառիկեր վերցնելը։ Սիրելի քշերքներ, ձեզ համար հունիսի 11-ը, 12-ը եւ 13-ը ն3-ը ակտիվ շփումների օրերին լինելու, օրեր են լինելու գործնական ոլորտում, սակայն մի վիճեք անձնական կարևոր մարդկանց հետ ծեր ուղագիցների հետ, քանի որ ում հարաբերությունները վերականգնել դժվար կլինի։ Սիրելի քարիչներ, ձեզ համար ունիսի 11-ը, 12-ը եւ 13-ը գործնական օրեր են լինելու, առօրյա հարցերի կարգավորման օրեր են լինելու, ինչ որ կենցաղային հարցերը կարգավորելու գիտական հարցերը քննարկվելու պետք է նա եւ ուշադրություն դարձնել առողջությանը սիրելի աղեղնավորներ շատ բարենպաստ են աստեն, ձեզ համար հունիսի 11-ը, 12-ը եւ 13-ը, հատկապես 12-ը եւ 13-ը այդ օրերին դուք կանցկացնենք կանց ձեր սիրելիների միջավայրում, ڇոր դրա կամ զարգացումներ կլինեն ե հա շատ էսպես ռելաքս նայ բարենպաստ է բիզնեսի համար սիրելի այդ ջյուրներ ձեզ համար հունիսի 11-ը, 12-ը եւ 13-ը ընտանեկան հարցերի կարգավորման օրեր են լինել, որ զբաղվելու եք տան հարցերով եւ ծնողների հետ կապված խնդիրների կարգավորմամբ սիրելի ջերհոսներ ձեզ համար հունիսի 11-ը, հատկապես 12-ը եւ 13-ը 12, լինելու էսպես ճամփորդությունների ճամփորդական ծառայություն հդրցներ, կարճանապարներ, հնարավոր գնակ, հնարավոր ինչ-որ ակտիվ շփումներ, նենք նոր ցանոթություններ լինել այս օրերին։ Սիրելի ծկներ, ձեզ համար 10-ը, 11-ը, 12-ը եւ 13-ը շատ բարենպաստ օրեր են եւ ֆինանսական հարցերը կարողավոր է գումարը կստանալու սիրելի ծկներ։ Ահա է սկան։ Այսքան է սիրելի բարեկամներ, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերձանի հետ YouTube-յան ալիքիս, գրեք մեկնաբանություններում, արդյոք դες համար կատարվում են իմ կանխատեսները եւ ինչպե՞ս են կատարվում, եւ կիսվեք այս վիդեոս սոցիալ ցանցերում։ Բանդի